Վոլոդիմիր Զելենսկին մեկնաբանել է խաղաղության ամերիկյան ծրագրի շուրջ Ժնևում տեղի ունեցած բանակցությունները, որոնց մասնակցել են Միացյալ Նահանգների, Ուկրաինայի եւ Եվրոպայի ներկայացուցիչները։ Նրա խոսքով ազդանշաններ կան, որ Դոնալդ Թրամփի թիմը լսում է Կիևի մտահոգությունները։ Ուկրաինայի նախագահը բովանդակալից է որակել բանակցությունները։ Աշխատում ենք պատերազմը դադարեցնելու ուղղությամբ, մենք երբեք չենք խոչընդոտի խաղաղությունը, ընդգծել է Զելենսկին։ Նա գոհունակություն է հայտնել, որ դիվանագիտությունն ակտիվացել է։ Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղարն էլ, որը մասնակցել է Ժնևյան բանակցություններին, հայտարարել է, որ Կիևի եւ Վաշինգտոնի պատվիրակություններն արդեն համաձայնության են եկել համաձայնագրի հիմնական պայմանների շուրջ։ Ռուստեմ Ումերովը հավելել է, որ հետագայում Ուկրաինան ակնկալում է իր եվրոպացի գործընկերների աջակցությունը։ Ավելի վաղ Վաշինգտոնը 28 կետից բաղկացած փաստաթուղթ էր ներկայացրել, ըստ որի Ուկրաինան պետք է հետ քաշի զորքերը Դոնեցկից։ Միջազգային հանրությունը ճանաչի Դոնեցկի, Լուգանսկի եւ Ղրիմի նկատմամբ Ռուսաստանի վերահսկողությունը։ Ուկրաինան պետք է նվազեցնի իր զինված ուժերի թվաքանակը 880,000-ից հասցնելով 600,000-ի։ Նաև պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցությունից։ Սակայն ԶԼՄ-ները գրում են, որ Ժնևում քննարկումներից հետո խաղաղության ծրագիրը կրճատվել է 28 կետից հասնելով 19-ի։ Նշվում է, որ Կիևի պահանջով շատ վիճելի դրույթներ վերաձևակերպվել են։ Կրեմլից մեկնաբանել են ռուս-ուկրաինական կարգավորման ամերիկյան ծրագիրը եւ տեղեկությունները, որ Ժնևում ծրագիրը վերաձևակերպվել է հօգուտ Կիևի։ Դմիտրի Պեսկովի խոսքով հասկանում են, որ ավելի վաղ իրենց մոտ ոչ պաշտոնապես հայտնված փաստաթուղթն արդեն փոփոխությունների է ենթարկվել։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը հավելել է, որ նախագիծը մասամբ հիմնված է Ալյասկայում Պուտինի եւ Թրամփի ձեռք բերած պայմանավորվածությունների վրա եւ կարող է դառնալ բանակցությունների մեկնարկային կետ։ Երբ ժամանակը գա, մենք մանրամասն կանդրադառնանք դրան, ընդգծել է Պեսկովը։ Նա հավելել է, որ առանց եվրոպացիների անհնար է քննարկել անվտանգության հետ կապված հարցերը եւ ըստ Կրեմլի խոսնակի եվրոպական կողմն ինչ-որ փուլում կներգրավվի։ Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, որ Ուկրաինայում խաղաղության ամերիկյան ծրագրի որոշ դրույթներ պետք է փոխվեն եւ բարելավվեն։ Նրա խոսքով Վաշինգտոնի նախաձեռնությունն ընդհանուր առմամբ ճիշտ ուղով է գնում։ Միայն ուկրաինացիները կարող են որոշել, թե ինչ զիջումների են պատրաստ գնալ տարածքների, լեզվի եւ սահմանադրության հարցերում, շեշտել է նա։ Էմանուել Մակրոնը նաեւ չի բացառել, որ ռուս-ուկրաինական խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո Ուկրաինա կարող են ֆրանսիական ուժեր ուղարկվել։ Խոսքը միջազգային անվտանգության ուժերի մասին է, որոնց կարող են ներգրավվել նաեւ բրիտանական եւ թուրքական ուժերը։ Ստորաբաժանումները կտեղակայվեն առաջնագծից հեռու, օրինակ Կիևում կամ Օդեսայում, եւ կաջակցեն ուկրաինական բանակի վերապատրաստման գործում։ Մակրոնը նշել է, որ առաքելությունը չի ստեղծվելու ՆԱՏՕ-ի շրջանակում, այլ գործելու է որպես տարբեր երկրներից բաղկացած միջկառավարական կոալիցիա։ Էմանուել Մակրոնը նաև մտահոգություն է հայտնել, որ Ռուսաստանը եվրոպացիների դեմ հիբրիդային պատերազմ է վարում, իրականացնում տեղեկատվական եւ կիբերհարձակումներ։ Դոնալդ Թրամփը հայտնել է, որ շատ լավ հեռախոսազրույց է ունեցել Չինաստանի նախագահի հետ։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, որ Սի Ցինփինի հետ քննարկել են ռուս-ուկրաինական հակամարտությունը, ֆենտանիլի, սոյայի հետ կապված հարցեր։ Կարևոր գործարք ենք կնքել մեր ֆերմերների համար եւ այն միայն կբարելավվի։ Չինաստանի հետ մեր հարաբերությունները չափազանց ամուր են, Truth Social էջում գրել է ԱՄՆ նախագահը։ Թրամփի խոսքով կողմերը պայմանավորվել են կանոնավոր երկկողմ շփումներ պահպանել։ Ակնկալվում է, որ Չինաստանի նախագահն առաջիկայում կայցելի Վաշինգտոն։ Դիանա Գասպարյան, լուրեր։